Կուսակցությունների լրատվամիջոցների ֆինանսական թափանցիկության մասին խոսող պահանջներ ներկայացնող իշխանական քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հերթական սկանդալի մեջ է ընկել։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ, որ անկախ աուդիտորական եզրակացություն է ուղարկվել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին, հայտնաբերելով աղաղակող ֆինանսական խախտումներ։ Իշխող կուսակցությունը թույլատրելի չափի չատ անդամավճար է հավաքել շուկայականի ցածր գնով կուսակցական գրասենյակներ վարձակալել և նվեր ստացել գրասենյակի տարածքներ, որոնք պարզ չէ, թե ով է տվել, ինչ ծառայության դիմաց և ինչ իրական նպատակներով։ Կոռուպցիան մերժող Նիկոլ Փաշինյանի ղեկավարած ԿՊ-ի վերաբերյալ ԹՄ Աուդիտ ՓԲ-ն եզրակացություն է ներկայացրել համաձայն որի կուսակցությունը կատարել է 9 միլիոն 64,000 դրամի կանխիկ դրամական վճարումներ, և այստեղ էլ հենց կանոններ են խախտվել, քանի որ կուսակցությունների մասին սահմանադրական օրենքի համաձայն կուսակցությունները բոլոր դրամական միջոցները պետք է կատարեն անկանխիկ եղանակով։ Բացի այդ, ԿՊ-ն իրավաբանական անձանցից ստացել է 16 միլիոն 300,000 դրամի աջակցություն, բայց պարզ չէ, ովքեր են խորհրդավոր նվիրատուները։ Իշխող կուսակցությունը երկու իրավաբանական անձանցից նաև բնեղեն նվիրատություններ է ստացել տարածքի տեսքով, բայց էլի պարզ չէ, թե ովքեր են իշխող ԿՊ-ին նվերներ տվել։ Բացահայտվել է նաև, որ 525 նվիրատուների մասով որևէ տեղեկություն առկա չէ, չկա տվյալ, ով ինչու է նվեր տվել իշխող թիմին, բայց սա էլ դեռ ամենը չէ։ Կուսակցությունը մեկ անձից ստացել է 4 992 000 դրամի նվիրատվություն, այն դեպքում, երբ տարեկան մեկ անձի կողմից 2 500 000 դրամ պետք է կազմի այն, այսինքն ԿՊ-ն ստացել է նաև թույլատրելից ավելի նվիրատվություն գումարի տեսքով։ Նկատենք, որ ԿՊ-ի վարչության կեղծված ընտրություններից հետո այս բացահայտումները երկրորդ խոշոր սկանդալն է իշխող ԿՊ-ի շուրջ։ Կոռուպցիայի դեմ պայքարելու համար իշխանության եկած Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը թաղվել են կոռուպցիայի մեջ, իսկ ԿՊ խմբակցությունը զբաղված է Ազգային ժողովի միակ ընդդիմադիր պաշտոնյայի, Ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության հարցերի հանձնաժողովի նախագահ Թագուի Թոմասյանին պաշտոնանք անելու հարցով։